Այսինքն այս սրիկաները ամենայն հավանականությամբ, ամենայն դեպս արևույթ նման փաստեր կան, հա, ավել գումար են սովորական մարդկանցից վերցրել, որոշ մասը մարդիկ կան, որոնք սկի չեն էլ նկատի, իրանց համար այդ փող չի, բայց սովորական քաղաքացիների վրա դա միանգամից երևում է։ Ու սովորական քաղաքացիների հաշվին այս սրիկաները ամենայն հավանականությամբ ինչ-ինչ խնդիրներ են լուծում, որովհետև այնտեղ կար նաև պրակտիկա հեցում, ինձ ասեցին, ժամանակին, որ եկել են ու մի կերպ կարացել են կանխեն, էլի, շատ դժվար ճանապարհով, որտեղ որ օրինակի համար էլեկտրիկներն էին, ինչ որ հարցեր լուծում, ինչ որ բաներ անում, ինչ որ բաներ թաքցնում, ինչ որ բաներ չթաքցնում եւ որ այդ բարքերը, որը որ վերացել էր, հիմա ամբողջությամբ կարա հետ վերադարձած լինի։ Այսինքն ստեղ կա որևէ ինչ որ լուրջ խնդիր, որը սրանք անում են։ Այնտեղ տղերքից մեկը կատակով ասեց, կարող է Տիգրան Ավինյանի մայնինգի բաներն են, մայնինգի փողերը ժողովրդի վրա են գնում, բայց ես անկեղծ եմ ասում, չեմ զարմանա, որ պարզվի իրոք, օրինակի համար Դե կարող է ոչ Ավինյանը, կարող է էլեկտրիկները տենալով ինչ բազար, հա։ Իրանք է մտել են թեմայի մեջ, հա։